Մայիսի 28-ի առավոտյան ԵԿՄ անդամներ, ազատամարտիկներ, Ալավերդու համայնքապետի և համայնքապետարանի աշխատակազմի հետ միասին հաղթանակի հուշարձանում են մարտական ընկերների շիրիմներին ծաղիկներ խոնարելու և մայիսյան հաղթանակները շնորհավորելու։ Հուշարձան այցելությունն արդեն ավանդույթ է դարձել։ Ներկաները նախ շնորհավորում են միմյանց առաջին հանրապետության տոնի արդիվ, ապա մեկ րոպե լրությամբ հարգում զոհվածների հիշատակը։ Ունենք ընկերներ, ազատամարտիկներ ու գլուխ եմ խոնարհում, որ ահագին մեծ բառը չի համընկնում, կյանքն են տվել միանշանակ մեր այսօրվա ու ամենաթանկ բանը տված մարդիկ, որոնք միանշանակ բոլոր այսօրը և մնացած օրերում մենք միշտ երկրապահով և մնացածով ներկա ենք լինում իրանց հուշի համար, շատ մեծ լումա ունեն, բացատրելու չի։ Շնորհավորում եմ բոլորիս, ամբողջ ազգին, մեր առաջին հազարամյակի ընթացքում ստացած հանրապետության համար և խոնարհում եմ այն քաջերի առաջ, որոնք դրանք իրանց կյանքի կնով, արյան կնով, մի մասն էլ տանջակների կնով, իհարկե հանրապետությունը ստեղծելուց հետո իրանց ոչնչացրին բանտերով, և ես չէի ուզենա տարանջատեմ նաև արցախյան ազատամարտը։ Մեզ համար, ամբողջ հայ ազգի համար են իրան կյանքը զոհվել, նույն ձևի եղել է 18-ին, որ ժողովուրդը կայնել է, դու առաջի հանրապետություն ենք ունեցել։ 101 տարի առաջ այսօրը 1918 թվականի մայիսի 28-ին Հայաստանն առաջին անգամ հռչակվեց որպես հանրապետություն։ Դրան նախորդել են Սարդարապատի Պաշապարանի Ղարաքիլիսիայի հերոսամարտերը, որոնց շնորհիվ հայ ժողովուրդը կարողացել է 543 տարի անց վերականգնել պետականությունը։ Մեծ սիրով կրկին անգամ շնորհավորում եմ։ Ամենակարևորը միասնականության կոչ եմ անում բոլորիս, որովհետև այսօր առավել քան երբևէ մեզ պետք է համախմբվել ու յուրաքանչյուրս մեր տեղում, յուրաքանչյուրս մեր աշխատանքում հարինանվեր պետականաշինության ուղղված գործողություն կատարել, որպեսզի այն Հայաստանը, այն երկիրը, որ մենք միշտ երազում ենք, գոնե մոտ ապագայում արդեն տեսանել լինեն, Աստված մեր երկրին խաղաղություն, հարատևություն և մեր ժողովրդին բարեկեցություն։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Լուրեր։